մարդ այդ մեծ աշխարհում շարժանակ բախվում է միայն այն տեսակետների հետ, որը նա կիսում է, եւ դա իսկապես մեծ մարտահրավեր է։ Ինչքան շատ զորբա ես, կաշառակեր ես, գոհական ես, այնքան քո հաջողության, հա, հավանականությունը ավելի շատ է։ Google-ով, եթե մի չինացի ուզենա տենա Մալիշկա գյուղից մեկը ինչա գրում, Հայաստանցին Google-ի թարգմանությանը այդ հայանքը կհասնի իրան։ Մեզ թվում է ամերիկյան սերիալները այնպիսին են, ինչ որ նրանք կան, հայհոյանքով, բանով, բայց երբ որ նրանք ցուցադրում են բաց եթերում, public access-ներում կամ հեռարձակողների միջոցով, այսինքն համանապակ ռեսուրսի, դուք ոչ հայհոյանք կտեսնեք, ոչ դաժան տեսարաններ, ոչ նույնիսկ, հա, կնոջ, հա, բաց կուրտ։ Երբ որ ես ձեզ ասեմ, գիտեք, Արամ, ձեր այս գրածի մեջ այս սխալն եմ տեսել, դուք այլ ձև կընկալեք, երբ որ ես ասեմ 1000 ներողություն, այ հիմար, հա, դու ինքդ անգրագետ ես, որ այս բանը սխալ ես արել, դու ինձ հետ քշնամանաս։ Հիմա մենք ձեզ հետ որպես ոչ այնքան երիտասարդ մարդիկ փնփնթում ենք, հա։ Փնփնթոց ես ձեր կողմից մի երկու անգամ լսեցի, հա, բայց իմ կողմից փնփնթոց չի եղել։ Factor TV-ի ապակայական զրույցը Տիգրան Հակոբյանի հետ դիտեք շաբաթ օրը ժամը 21:00-ին։